Արցախի Մարտակերտ քաղաքում 44-օրյա պատերազմի ընթացքում վնասվել են բազմաթիվ բնակելի տներ ու շինություններ։ Սատարենք մեր հերոսներին հասարակական կազմակերպության օժանդակության շնորհիվ քաղաքում վերանորոգվել է տեղի հոսպիտալը եւ այդ տներից 3-ը։ Կազմակերպությունը Արցախում իր գործունեությունը սկսել է իրականացնել 2016 թվականի քառորյա պատերազմի օրերին եւ այս ընթացքում Արցախում իրականացրել է մի շարք մարդասիրական ծրագրեր։ Կազմակերպությունը կատարում է ռազմավարական եւ սոցիալական մեծ ծրագրեր։ Հենց հոսպիտալում կատարել ենք շինարարություն, ուրեմն կառուցելով տանիքներ հոսպիտալի, որտեղ այս պահին գտնվում ենք։ Շենքերի վիճակը շատ ահավոր էր, քանի որ պատերազմական օրերին ռումբեր ընկել հենց հոսպիտալի տարածքը, եւ այս տանիքածածկերը լրիվությամբ քայքայված էին, քանդված էին։ Մենք վերանորոգել ենք լրիվությամբ, կապիտալ նորոգել ենք այս տանիքածածկերը։ Շուշին կորցնելուց հետո Արևիկի ընտանիքը տեղափոխվեց Մարտակերտ քաղաք, բայց քաղաքի այս տանը բավարար պայմաններ չկային բնակություն հաստատելու համար։ Այս տանը մեջ գետինը հող էր, տանը մեջ կահույք ընդհանրապես չկար, դեկտեմբեր ամսին, երբ որ մենք առաջ անգամ այցելեցինք, եւ ամեն ինչ արեցինք պետության հետ համատեղ, որ այս մարդկանց կյանքը վերականգնենք։ Իրաներ հայրն էլ էր վիրավորված առաջի պատերազմին, հաշմանդամ է, եւ վերջին ամիսների ընթացքում, այս վերջի 10 ամսվա ընթացքում կարծում եմ, որ առնվազն ֆիզիկապես իրենց կյանքերը վերականգնվեցին։ Հիմնական կահույքները մենք տրամադրեցինք, սոցիալական բավականի մեծ օգնություն բերեցինք, հասցրեցինք այստեղ դեկտեմբեր ամսից մինչև այսօր, նաև շինարարության մասնակցեցինք, օրինակի համար խոհանոցի կաբինետները ամբողջությամբ մենք տրամադրեցինք, պահարանները եւ այլն։ Այսա մոտորեն շուտով պետք է ջերուսման համակարգ տեղադրենք։ Ունիմ 4 խոխա, 4-րդս ամուսնու զոհվելուց հետո ացնվա։ Տեղափոխվամուքստեղ է գնայիս ինքլալա, հենց վերանորոգելիս է ստեղ ինքլա գնալիս։ Այս մի սենյակում կացանք է, մի սենյակը ռանը, մի սենյակում կացանք է, մի դի։ Մեր ամբողջ նպատակը Արցախցուն Արցախում օգնելն է։ Մենք ոչ մի ծրագիր մինչև այսօր չենք իրականացրել արցախցիների համար Արցախից դուրս։ Արցախ առանց Արցախցու, առանց հայու նմանելու է մեր հնադարյան հայրենիքի արևմտյան Հայաստանի հողերին, ասված չանի, չենք թողել, ապրելու ենք այս հողի վրա եւ վարարելու ենք։